գործընկերներին բավական հետաքրքիր իրենց խոսքի եւ ելույթների համար։ Տեսեք, երբ որ մենք անդրադառնում ենք Հայաստանի արտաքին քաղաքականության, որտեղ ձեր ասած նշած բոլոր գործոնները պահանջում են adekvat արտաքին քաղաքականություն, որը կտա երկու հիմնական հարցի պատասխան, հա՞։ Արդյոք ստեղծված հնարավորությունները օգտագործվում են մաքսիմալով, եւ արդյոք ստեղծված մարտահրավերները հնարավորինս նվազեցվում կամ չեզոքացվում։ Այսինքն դրա համար պիտի լինի բավականին adekvat արտաքին քաղաքականություն, եւ բացի որ adekvat արտաքին քաղաքականություն, նաեւ ինչ որ իմաստով իր շարունակականության մեջ, որտեղ բոլոր փուլերի ապրոբացիաների արդյունքները ցույց են տվել արդյունավետության չափը եւ աստիճանը, հա։ Ինչ ունենք մենք իրականում, մենք ունենք դրա լրիվ հակառակ պատկերը։ Մենք այսօր որևէ կերպ, որևէ ուղղության վրա չունենք adekvat արտաքին քաղաքականություն։ Ես փորձեմ ընդամենը օրինակների վրա խոսքս դասավորել, իդեպ օրինակների վրա, որոնց համար շատ հետ գնալու կարիք չկա, հա, այսինքն ընդամենը վերջի շրջանի։ Տեսեք, մի քանի առիթներ, որոնք Իլհամ Ալիևը օգտագործեց հնարավորինս, հաշվի առնելով, որ ստեղծված իրավիճակներում հակազդող ելույթ, հակազդող խոսք, հակազդող որևէ կերպ, ուրեմն սկզբունքային բանավեճ հնարավոր չէր։ Դրանցից առաջինը Վալդայն էր, բոլորդ հիշում եք, եւ Վալդայի ժամանակ Հայաստանի եւ Արցախի վրա դա բավականին ռադիկալ հարցակում է, որպես այդպիսին, ինքը որևէ կերպ պատասխանի չարժանացավ, բայց թե PR իմաստով, թե ընդհանրապես իրավիճակի իմաստով քաղեց այդտեղից հնարավորը, որովհետեւ ես ձեզ հիշեցնեմ, Վալդայի ժամանակ լավիճում նույն քննարկման ժամանակ նստած էր Ռուսաստանի Դաշնության նախագահը, այսինքն թե որպես գերտերություն, թե որպես Հայաստանի ռազմավարական գործընկեր դաշնակից, թե որպես ԵՀԿ Միսկի խմբի համանախագահ երկիր Ղարաբաղյանի կարգավորման գործընթացում, հա, այսինքն մի բանա, երբ որ դու դա հարցազրույցով ես տվել, մի բանա, երբ որ քո ներքին լսարանում ես հայտարարել, մի բանա, երբ որ դու օգտագործում ես այդ միջավայրը, եւ հերիք չի օգտագործում ես այդ միջավայրը, դու մի քիչ հələ երաշխավորված ես, որ ոչ մեկը քեզ չի պատասխանելու, այսինքն չկա հայկական կողմ, եւ քեզ որևէ կերպ չեն զսպելու նաեւ այն երկրները, որոնք մեր համար դաշնակից են, կամ միջնորդ լինելով կարող են ուղակի էթիկայի կոչ անել, երբ որ հակառակ կողմը չկա, չարժի այս թեմային անդրադառնալ։ Հիմա եթե նա հասել է իրեն այդպիսի երաշխավորված զգալուն, որտեղ պիտի փնտրենք հիմնական պատճառները, հա։ Սա շարունակություն է ստանում թյուրքալեզու երկրների ղեկավարների գագաթաժողովի տոնայնության որոշակի փոփոխություններ, մի փոքր ինչ որ դաշտերում ավելի նոր առաջադրվող հարցեր, նաև իրենց մեջ պատմական էլեմենտ ունեցող խեղաթյուրված բնականաբար, հա։ Նու այստեղ էլ է իրավիճակը հետաքրքիր, ես ուզում եմ որոյդ հիշեցնել, որ թյուրքալեզու պետություններում, պետությունների շարքում կան նաև մեր գործընկերները հապկով, որը մեր փաստորեն անվտանգային միջավայրի էական բաղկացիչներից մեկն է, եւ հետեւաբար ասել, որ թյուրքալեզուների հարթակը Ադրբեջանը առաջի անգամ է օգտագործում, ոչ, միշտ էլ փորձել է օգտագործել, բայց ասել, որ ինչ որ աշխատանք կա, որը կարող էր ինչ որ մի բան մեղմել, առնվազն դա չի երևում թե ընթացից, թե չի երևում արդյունքից, հա։ Շղթան շարունակելուց հասնում ենք չմիավորման շարժման կազմակերպության հերթական գագաթաժողովը Բաքվում ընդամենը օրերս տեղի ունեցած։ Ուրեմն այնտեղ ընդհանրապես ունիկալ իրավիճակ ունենք։ Արտգործնախարարությունը հայտարարեց, որ ինքը նպատակահարմար չի գտել մասնակցել այդ ձևաչափին։ Հիշեցնեմ, ուրեմն սա ամենամեծ կառույցն է երկրների քանակով եւ ներգրավվածությամբ ՄԱԿ-ից հետո։ Հիշեցնեմ նաեւ, որ Հայաստանի Հանրապետությունը այնտեղ ունի դիտորդի կարգավիճակ։ Հետո ընդհանրապես ձեզ հարց տվեք, ինչի համար ենք այդ դիտորդի կարգավիճակը ունեցել։ Այսինքն շատ պարզ բան է, հա, որ ցանկացած անցանկալի զարգացումների պարագայում, եթե անգամ որոշման ընդունմանը որևէ բանաձևին քվյարկող ձայն չունես, ունես հնարավորություն կուլիսային պայքարի եւ ունես հնարավորություն ելույթով տեսակետներն ու դիրքորոշումները տալու։ Եվ այս պարագայում NL այդ նիստը Բաքվում գտնել է նպատակահարմարությունից դուրս չմասնակցել է, հաշվի առնելով, որ սա այդ ամբողջ գնացող շղթայի մի հատ
հերթական հանգրվանը դիդառնա, ինչն էլ դարձավ։ Այսինքն ընդունված փաստաթղթերում չմիավորման շարժման Ղարաբաղյանի հետ կապված լրիվ մաքուր ադրբեջանական մոտեցումը ֆիքսած է, ամրագրած է, կրկնում եմ, դա ամենամեծ կառույցն է երկրների ներգրավվածությամբ ՄԱԿ-ից հետո։ Եվ դրանից հետո ինչ որ հայտարարություն ԱԳՆ-ի, որը ինչ բառ ասեմ, հա, ոչ արժեք ունի, ոչ նշանակություն ունի, եւ հերիք չէ այդ ամենը միատել մարտահրավերների նոր շարք հետը ավելացնում է, երևի հետո եթե հարց կլինի, այդ մարտահրավերների էլեմենտը ավելի բացված փակագծերով կասեմ, հա։ Ուրեմն մենք ունենք այսպիսի իրավիճակ դեպի ուժային կենտրոններ, ինձ թվում է դեպի Ռուսաստան հարաբերություններ, վիճակ եւ այլը, սա մի հատ դրի առանցին թեմա է, բայց ինձ թվում է նստածները մենք բոլորս շատ լավ տեսնում ենք, թե այդ հարաբերությունները այսօր ինչ բնույթ ունեն, հա։ Իրանք այսինքն ինչ որ գլորվողից կամած-կամած վեր են ասում ինչ որ մուկն ու կատու հարաբերությունների, ինչ որ անհասկանալի իրենց կոնտեքստներով եւ այլը։ Եթե խոսենք եվրոպական ուղղության մասին, հարաբերությունները, եթե տեղի ունեցած իրադարձություններից հետո 2018 թվականի եվրոպացիների մոտ ինչ որ լավատեսական բավականին ինչ որ մղումներ էին արտացոլում, դա գնալով մաշվում, հալվում, վերանում, հա, որտեղ հիմա շատ դժվար է գտնել մեկին, որ նույն եվրոպական արժեքային համակարգի ներքո կամ մարդու իրավունքների այդ ողջ կոնցեպտի ներքո Հայաստանում իրականացվող քայլերը, գործողությունները եւ այլը գոնե լոյալ ընկալի։ Այսինքն օր-օրի դա դառնում է շատ ավելի բարդ։ Արանքից էլ եթե արտաքին քաղաքական շահերի գործոնը մի քիչ հետաքաշվում, շատ պատճառներով, հա, դա արդեն դառնում է նկատելի, փորձում են անընդհատ դրա մասին չբարձրաձայնեն եւ այլը, բայց դա շատ հստակ է որպես այդպեսին, հա։ Միացյալ Նահանգների պարագայում տեսեք, ասել, որ Միացյալ Նահանգների այդ օրակարգը միշտ եղել է շատ խիտ, Միացյալ Նահանգների հետ փոխհարաբերությունները ունեցել են այնպիսի իրավիճակ, որից մենք ինչ-որ սենց հիմա էական անկման դաշտ ենք արձանագրում, երևի թե չէ, բայց անգամ Միացյալ Նահանգների պարագայում այս համընդհանուր քաոսը, որը արտաքին քաղաքական ցանկացած գծին է առնչվում, հա, ցանկացած, նույն Միացյալ Նահանգների պարագայում իր ուրիշ դրսևորումներն ունի, դրա համար կարելի է անդամենը նայել այդ այցեր, այցերի ընդունելություն, ով ինչ որակով, ինչ կոլեգիալությամբ, հա, դրա համար բավարար է նայել Լիդիանի հետ կապված այս ողջ խայտառակ գործընթացը, վերջը վերջո իր ամեջ էլ դեռ ոչ մի որոշում չունեցող կամ ցանկացած որոշումը ժամերի ընթացքում փոխող, հա, դրա հետ կապված կարելի է նայել Սիրիա զորախմբի, ինչպես ասում են մեր գործընկերները, մենք ասում ենք հումանիտար առաքելություն, հա, ուղարկել է, որ առաջ շատ շոշափում էր, բայց չէր արվում, բայց այստեղ հարաբերությունը այն վիճակի էր հասցված, որ արվեց, դրա հետ կապված կարելի է նայել լաբորատորիաների խնդիրը, բիոլաբորատորիաների խնդիրը, Միացյալ Նահանգների օժանդակությամբ ֆինանսավորմամբ Հայաստանում դրված, որին ընդամենը օրեր անց ռուսական կողմի ներգրավվածությունը լիարժեք կապահովի մուտք ու երկը կդառնա լիակատար ազատ, ասենք եթե ուզում ենք Միացյալ Նահանգների գիծ են, այնքան շղթան կարելի է շարունակել որպես այդպիսին, այսինքն բանաձևեմ հետևյալ կերպ, մեր իշխանությունները ինչպես չունեն պատկերացում, ինչ են ուզում ներսում, ինչպես չունեն պատկերացում, ինչ են ուզում Ղարաբաղյան կարգավորման գործընթացում, նույն ձևով չունեն պատկերացում, ինչ են ուզում արտաքին աշխարից կամ դիվերսիֆիկացված նրանց ուղղություններից առանցին վերցրած որևէ մեկից։ Այսինքն երբ որ խնդիրը եկել է հանգել է միայն նրան, իսկ այդ խնդիրը շուտվանից է հանգել նրան, որ հանրության մեջ առաջացնել ոգևորություն այս կամ այն պոպուլիստական քայլով, եւ այդ քայլը չկա այլ դրամաբանություն ներքաղաքականինա վերաբերում, արտաքին քաղաքականինա վերաբերում, Ղարաբաղյանինա վերաբերում, հա, երբ որ շարժիչ ուժը այս դրամաբանությունն է, ինքը մի գուցե շատ քիչ թվով մարդկանց կարող է բերել ինչ որ շահերի սպասարկում շատ կարճ ժամանակահատվածի մեջ, բայց որից հետո ինքը դառնում է աննկարագրելի մեծ մարտահրավերների փունջ, եւ որի տակից դուրս գալը դառնում է բավականին ծանր, որպես դրա վերջի օրինակ, եւ խոսքը դրանով ավարտեմ, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի հարցազրույցն էր BBC-ին, հա, այսինքն մարդը նստած էր մի միջավայրում, որտեղ
Ուրիշ հարց կարելի է միշտ աչքի առաջ ունենալ, բայց ինչի՞ նստած ընդհանրապես։ Բայց նստած էր մի միջավայրում, որտեղ հաղորդման ֆորմատը, ձևաչափը, նախորդ հաղորդումների փորձը, հենց ամենասկզբից կանխատեսում էր, որ այդտեղ լինելու է սուր քննարկում։ Ուրեմն հիմա տարբեր ձևով են մարդիկ անդրադառնում։ Որոշներն ասում են պատրաստված չէ, ես ավելի հակված եմ նրան, որ հարցը պատրաստվածության մեջ չի։ Հարցը առաջի հերթին նրա մեջ է, որ վարվող քաղաքականությունը ինչ բառ օգտագործեմ, բացատրել է, արդարացնել է, հիմնավորել է, օր-օրի դառնում է անհնար։ Օր-օրի դառնում է անհնար։ Եվ հետևաբար այդ իրավիճակում ունեցանք այն արդյունքը, ինչ որ ունեցանք, որը տեսել եք։ Եվ այդ արդյունքը մի շատ կարևոր հանգամանք էլ նշեմ, հա։ Հիմա կարող են մեր իշխանական թևի բոլոր գործընկերները ստանան հանձնարարություն հնարավոր բոլոր ձևերով պաշտպանել Զորաբ Մնացականյանի ունեցած հարցազրույցը BBC-ում, օրինակ, որը կա եւ երևում է բոլոր սոցցանցերում, հա։ Բայց մի հարց կա, որ մեկը մնում է, էլի։ Դրանից արդյունքը փոխվում է։ Հիմա պաշտպանեցիք, հիմա փորձեցիք ցույց տալ, որ ամեն ինչ հենց լավ է, էլի այն բաց էին նույն էֆեկտից հանրության ինչ-որ շրջանակի վրա թողնելու ինչ-որ ազդեցություն կամ չեզոք հասնելու բացասական ազդեցությունը։ Հարավուրիշ ինչ ունեցաք, այս պետությունը դրանից ինչ ունեցավ, բացի հերթական անգամ ցույց տալուց, որ արտաքին քաղաքական գծերից բոլորում եւ յուրաքանչյուրում առանցին ամբողջովին մերկ վիճակը։ Հիշեցնեմ ընդամենը մեկ դրվակ հարցազրույցի վերջից, որտեղ Ղարաբաղյանի վրա բոլորը կենտրոնացան, մնացած ինչ-որ երկրորդական դարձան, հա։ Ուրեմն Հայաստանի ապագայի տեսլականի մեջ ըստ հարցազրույցի էական դեր ունեցողներն էր, որ եվրոպական ուղղության վրա 15 երկրների հերթ կա կանգնած, եւ ինչ է առաջարկում, մենք գնանք լինենք 16-րդ։ Եթե դրան ուշադրություն չեք դարձրել, կարող եք հետո մի հատ այդ հարցազրույցի այդ հատվածը նայել իրենից բխող բոլոր մտքերով եւ հետեւանքներով։